Բարերեկո, երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում։ Երևանի քաղաքային նոր իշխանությունը արդեն մոտ ամիսու կեսը անցել է պարտականությունների կատարմանը։ Խոստումները, որ տրվել էին նախընտրական ծրագիրը, որ գրվել էր, բավական ծանրակշիռ էր, բավական լուրջ դրույթներ կային այդտեղ, կապված քաղաքի հեռահար զարգացման հետ։ Շուտով ձմեռը քաղաքային տնտեսության կազմակերպումը հասկանալիորեն բարդանալու է, տրանսպորտային խնդիրներ են առաջանալու, ձնամաքրման խնդիրներ, երթևեկության կարգավորման, ինչ ավանդաբար մենք տեսել ենք ամեն ձմեռ Երևանում, և հարկ է հասկանալ, թե այս շրջանում քաղաքային նոր իշխանությունը ինչպես է պատրաստվում ձմռանը, և առհասարակ քաղաքային տնտեսության կարգավորման ինչ մեխանիզմներ է առաջարկում, որ խոստումների կատարման ուղղությամբ են արդեն սկսել գործնականում աշխատել։ Երկրի հարցում այսօր Երևանի ավականու անդամ և Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանն է։ Հրաչյա Սարգսյանը ծնվել է 1985 թվականին Երևանում, ավարտել է Պոլիտեխնիկական համալսարանը, Պետական Կառավարման ակադեմիան, աշխատել է ՎՏԲ Հայաստան բանկում, ապա Արջին բանկում, առաքելություն կուսակցության հիմնադիրներից է, 2018 թվականից Երևանի ավականու անդամ է, Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ։ Բարերեկո, պարոն Սարգսյան, շնորհակալ հրավերն ընդունելու համար։ Քաղաքային տնտեսության կարևորագույն խնդիրներին խնդրեմ հակիրճ անդրադառնանք շատ բան կա խոսելու։ Նախ, ինչ փուլում է տրանսպորտային նոր ցանցի նախագծումը, երբ Երևանում կունենանք նոր տրանսպորտ։ Ուրեմն, ինչպես գիտեք, WYG կազմակերպությունը իրականացնում է նոր երթուղային ցանցի նախագծումը, որից հետո պետք է իրականացման փուլին անցնենք, ընտրություն իրականացնենք այն ավտոբուսները, հա, որոնք մենք ցանկանում ենք ունենանք Երևան քաղաքում, և այդ ծրագրով նախատեսված է, որ ուղևորափոխադրումը իրականացվելու է մետրոպոլիտենի, տրամվայի և ավտոբուսների միջոցով։ տրոլեյբուսի միջոցով այս պահին երթուղային ցանցի նախագծման ավարտական փուլն է, և հաջորդ փուլը լինելու է տրանսպորտային համակարգի ընտրության փուլը, որից հետո մենք պետք է արդեն հասկանանք, ինչ ֆինանսական միջոցների շնորհիվ ենք իրականացնելու այդ տրանսպորտային բարեփոխումները։ Այսինքն, դրանից հետո միայն հնարավոր կլինի խոսել սակագնի մասին։ Այո, դուք իրավացի եք։ Ես հիշում եմ, նախկին քաղաքային իշխանությունները Վահե Նիկոյանն էր զբաղվում այդ հարցով, երբ անցած տարի իրեն հյուրընկալեցի, ասաց, մինչև 18-ի տարեվերջ ունենանք երթուղային նոր ցանց։ Հիմա այն, ինչ դուք անում եք, նոր բան է, թե նախկին իշխանությունից ժառանգված։ Չէ, նոր բան չէ, նախկին իշխանությունից ժառանգված ծրագիրն է, որը կարծում եմ բավականին 13 թվականից է ծրագրի հետ աշխատում են, և բավականին արդյունավետ ծրագիր է, և այդ ծրագիրը պետք է շարունակենք, իրականացնենք, իհարկե կատարելով այնտեղ ներդնելով մեր մոտեցումները։ Այսինքն, երթուղային ցանցը, նոր երթուղային ցանցը, որը պետք է գծվեր, և նախորդ իշխանությունը քաղաքային ասում էր, որ արդեն գծված է, դուք դա չեք փոխելու։ Չէ, ոչ մի փոփոխություն այս պայմանությամբ չենք իրականացնում։ Մոտավոր կարող եք ասել, երբ ի վերջո կունենան քաղաքային նոր տրանսպորտ։ Հաշվի առնելով իմ նշած փուլերը, կարծում եմ դա 1 տարի, տարի ու կես նվազագույն ժամկետն է, որ մենք կունենանք տեսանելի տրանսպորտի փոփոխություն։ Այսինքն 2020 թվականին նոր միայն։ Այո, 2020 թվականին նոր։ Ահա։ Քանի որ դա իրենից ներառում է 964 նոր ավտոմեքենա, ավտոբուսներ, իսկ ավտոբուսները պետք է արտադրվեն, այնուհետև տեղափոխվեն Երևան, պետք է գնումներ։ Դրանք դեռ արտադրված էլ չեն այսօր։ Դեռ արտադրված չեն, դեռ մինչ այդ պետք է գնում հայտարարվի, հա, և կարծում եմ դա Հայաստանի երևի պատմության մեջ, նույն Երևանի քաղաքի գնումների մեջ ամենամեծ գնումն է լինելու։ Որ երկրի արտադրանքի մասին խոսք։ Այդ դա եթե նայում ենք եվրոպական մոդելի ավտոմեքենաներ, ապա ընդհանուր պրոյեկտի արժեքը կազմում է մոտավորապես $200 million չափով ներդրումը։ Իսկ եթե նայում ենք ռուսական կամ չինական արտադրությանը, դա կարող է տատանվել 100-120 million dollars-ի շրջանակ։ Պետք է թերևս կողմնորոշվել այնպես, որ ոչ թե 2-3 տարի անց այդ ավտոբուսները շարքից դուրս գան, ինչպես Բոգդան ավտոբուսները, որոնք արդեն այսօր հնամաշ են, և անգամ չինական հայգերները, դրանք էլ են արագ շարքից դուրս գալիս։ Այո, մենք մեր նախընտրական և ծրագրում և մոտեցումները, որպեսզի մենք ունենանք մի համակարգ, որը ինքն իրենով ամբողջությամբ փակի, և 5 տարի կամ 6 տարի հետո մենք խնդիր չունենանք և նորից չհանդարանանք տրանսպորտային խնդրին, այլ փորձենք աշխատել ներդրումային ծրագրերով, քաղաքի մտածել քաղաքի զարգացման վերաբերյալ։ Պարոն Սարգսյան, հասկանալի է, որ այդ
տարի ու կես մինչև 2 տարի ժամանակահատվածում քաղաքային տրանսպորտը պետք է շարունակի գոյատևել, այսինքն մի կողմից այդ հնամաշ երթուղայինները դուրս չեն գալիս, բայց մյուս կողմից ես ուզում եմ հիշեցնել ձեր նախընտրական ծրագրի տրանսպորտի վերաբերող կարևորագույն դրույթ, որ խոստանում եք մինչև առնվազն կես գիշեր ապահովել տրանսպորտի երթևեկությունը։ Դա ոչ միայն այսօր չկա, այլև դուք շատ լավ գիտեք, որ քաղաքային խցանումները շատ անհանգստացնող են քաղաքի բնակչության համար, դուք ինքներդ խցանման մեջ եք այդ պատճառով ուշացած հաղորդումից, եւ անբնական անգամ 10 բալանոց խցանումներ ենք տեսնում վերջին 2-3 ամսում։ Մենք այսպիսի մեծ ծանրաբեռնվածություն Երևանում կենտրոնում եւ մի քանի այլ վարչական շրջանառմանական առափգիրում չենք տեսել։ Ինչն է պատճառը։ Տրանսպորտային համակարգը դա միայն մեր ավտոբուսները չեն, դա պետք է նայենք եւ սվետաֆորները, լուսաֆորները եւ այն ուղենիշները, որոնցով որտեղ պարկովկա են լինում մեր ավտոմեքենաները, երթևելի գծերը, ավտոմեքենաները ճիշտ վայրում են կայանատեղում թե ոչ, դա ընդհանուր համակարգի կոնտեքստի ներքո է պետք է նայել։ Եվ ճանապարհային ոստիկանության աշխատանքը, որից դժգոհում են վարորդները շատ։ Այո, ես նույնպես այդ դժգոհությունը լսել եմ քաղաքացիներից, որ ճանապարհային ոստիկանությունից դժգոհում են։ Մենք մեր մոտ տրանսպորտի հարցը եւ աղբանության հարցը օրվա առաջնային թեմաներն են, որոնցով մենք ամեն օր հանդիպում ենք ունենում եւ քննարկում ենք օրվա մեջ մեր կատարած այդ քայլերը, քանի որ դիմացը ձմեռն է եւ պետք է նախապատրաստված լինենք։ Հիմա ի վերջո այդքան կարճ ժամանակում չէր կարող չէ մեքենաների այդքան մեծ հոսք լինել Երևան, որ խցանումները դառնային այդքան աննախադեպ 10 բալանոց։ Ինչն է պատճառը, այսինքն ճանապարհային ոստիկանության կամ քաղաքապետարանի համապատասխան ծառայությունների վատ աշխատանքի արդյունքն է։ Չեմ կարող, ես քաղաքապետարանի անունից կարող եմ հանդես գալ, քաղաքապետարանը ուղևորը փոխադրում է, ինչպես որ իրականացնել են, նույն ռիթմով իրականացնում են, այսինքն քաղաքապետարանում այս պայդրությամբ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, որը կարող հանգեցներ տրանսպորտային միջոցների խցանմանը Երևան քաղաքում։ Իսկ ինչ վերաբերում է ճանապարհային ոստիկանությանը, կարծում եմ հավելյալ ուսումնասիրել է հարկավոր։ Հրաշալի, գիտեք, ես ենթադրում եմ սա դարձյալ եւ ձեր եւ ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գում արտակ, այսինքն Երևանի ճանապարհային ոստիկանության դիրույթում պետք է լինի, որ Երևանի շատ փողոցներ, կենտրոնը թողնենք մի կողմ, լավ, բավարար չափով կահավորված չեն, ճանապարհային նշանները պակասում են, հարյուրավոր ճանապարհային նշաններ կան, որ պակասում են, արդեն ձեր մասով է, որ շատ տեղերում ցուցանակներ չունենք, այսինքն դժվար է կողմնորոշվել, թե ասենք 2 մասի բաժան ողջ ճանապարհը որը ուր է տանում։ Այդ ուղությամբ դուք ունեք արդեն աշխատանքներ։ Այդ ուղությամբ արդեն աշխատանքներ իրականացվում է եւ ունենք ստեղծված խումբ, որը այս պայդրությամբ ուսումնասիրությունները իրականացնում, եւ բացի այդ կուզեի նշել, որ մենք ունենք մի փոքր դրամաշնոր, որը անցած ամիս ենք մասնակցել եւ շահել, որը հնարավորություն կտա իրականացնել առաջի մոնիտորինգը տեսախցիկների միջոցով, որը ինքնաշխատ կերպով կարողանա կարգավորել ուղևորահոսքը։ Շարժական տեսախցիկների։ Չէ, շարժական տեսախցիկներ։ Արդեն տեղադրված։ Չէ, հիմա տեղադրված չէ, մենք գրանտը ոնց որ շահել ենք եւ հունիս ամսին կունենանք արդեն տեղադրում, որը հնարավորություն կտա առաջի պիլոտային ծրագիր իրականացնել, որը ինքնակառավարում իրականացվի։ Խոսքը այն տեսախցիկների մասին է, որոնք նմանատիպ տեսախցիկների մասին, որոնք արդեն տեղադրված են քաղաքում։ Չէ, Խաչմերուկներում, ոչ այդպիսի։ Ոչ այդպիսի տեսախցիկների մասին։ Ահա, ու դրամաշնորն է դա ել ասել։ Չինաստանի կողմից է դրամաշնորը դրամադրվում։ Մետրոյի առնվազն 1 նոր կայարան սայլ է ձեր խոստումների շարքում։ Հասկանալի է, որ 1.5 ամսում երևի չեք էլ սկսել քննարկումները, թե՞ սկսել եք։ Չենք սկսել, ես գտնեմ, չենք սկսել։ Որ փուլում արդեն կանդրադառնակ այս հարցին։ Դուք հասկանում եք, չէ՞, թե սա որքան կբեռնաթափի քաղաքի երթևեկությունը։ Այո, դուք իրավացի եք, մետրոյի կայարանի կառուցման համար ըստ էքսպերտների անհրաժեշտ է մոտավորապես 120 միլիոն դոլար ներդրում 1 կիլոմետր իրականացնելու համար, եւ այս պայդրությամբ մենք մտածում ենք, որ առաջնային խնդիր որպես լուծում իրականացնենք տրանսպորտային բարեփոխումները, այնուհետև նոր անդրադառնանք մետրոյի կայարանի կառուցմանը։ Միաժամանակ չեք կարող այդ երկու խնդրով։ Միաժամանակ երկու խնդրով կարող ենք զբաղվել, ամեն ինչ հանգում է թե ֆինանսական միջոցներին, հա, այդ ֆինանսական միջոցները ինչպես ենք ներդրում իրականացնելու։
ինչպես ենք ներդրում բերելու, որպեսի իրականացնենք ծրագրերը։ Այսինքն 2020 թվականին ներդնում եք քաղաքային նոր տրանսպորտային ցանց, դրանից հետո նոր սկսում եք զբաղվել նոր կայարանի շինարարությամբ։ Քաղաքային բյուջեն ձեզ չի ների։ Դուք լավատեսական հաշվումներով ասացիք 120 միլիոն, այդեղ 1 կիլոմետրից ավել է պետք սարքել, 200-ից 250 միլիոն եմ ես լսել տարբեր փորձագիտական գնահատներով, ում հաշվին է դա կառուցվում։ Մետրոյի կարենի հաշվումը մենք ներդրումային ծրագիր պետք է ունենանք, որի շնորհիվ ներդրում իրականացնեն, դրսից ներդրումներ բերենք, որի շնորհիվ հնարավոր լինի շահագործել նոր կայարանը։ Այսինքն մեկ այլ ոլորտում ներդրում, խոսքը այդ մասին է, մեկ այլ ոլորտում ներդրում հարկային արտոնություն այդ ոլորտում և դրա հաշվի մետրոյի նոր կայարանի։ Մետրոյի նոր կայարանի, այո։ Ահա։ Այս հարցով այսքան դեռևս բանակցություններ սկսված չեն։ Դեռ բանակցություններ կսկսված չեն, այո։ Նաև մետրոյի հետ կապված կցանկանայի նշել, որ եվրոպական երկրներում, եթե լինում ենք, ապա հնարավորություն է լինում այդ մետրոյի կայարանները, իրանք բավականին մոտիկ են իրանց և հեռավորությունները այդքան մեծ չեն, ինչպես Երևանում, հա, և նաև մենք մտածում ենք, որ հնարավոր կլինի նաև մետրոների կայանների միջանկյալ մասերում ստեղծել նոր կայարան։ Դուք հիշում եք տարիներ, տասնամյակներ շարունակ խոսվում է Փեթակ առևտրի կենտրոնի մոտ միջանկյալ կայարան սարքելու մասին, դա օրինակ առևտրականների համար կարող էր լավ լուծում լինել և այդպեսով էլ կբեռնաթափվեր Տիգրան Մեծի պողոտան, Արշակունյաց պողոտան և այլն։ Հաշմանդամություն ունեցող անձանց կազմակերպությունները, նրանց շահերը պաշտպանող ՀԿ-ները շարունակում են պնդել, որ դե մի կողմից քաղաքային տրանսպորտը հարմարեցված չէ, ես ենթադրում եմ դուք այդ լուծումներում 2020 թվականից նաև պիտի ունենաք ընդհանուր երթուղային ցանցի նախագծմանը և այն չափանիշները, որ քաղաքապետարանի կողմից ներկայացվել էր, որի արդյունքում կընտրվեն ավտոբուսները, նաև ունենք չափանիշ, որ սահմանափակ կարողություններով մարդկանց հարմարավետությունը պետք է ապահովված լինի, քանի որ նախորդ բյուջեներով ընդամենը դրա համար հատկացվում էր 25 միլիոն դրամ, և ես շատ լավ հիշում եմ, համեկով լուրերով ցույց էին տալիս, ավտոբուսները կանգնում են և ցույց էին տալիս, որ հաշվանդամների համար նոր հնարավորություններ կա, որ կարող են օգտվել 1-2 ավտոբուս, բայց ես ինքս հանրային տրանսպորտից օգտվում եմ, մինչև հիմա էլ օգտվում եմ, և կարծում եմ այնքան մարդ կա ավտոբուսների մեջ, որ սայլակը հնարավոր չի ընդ։ Դա մի կողմից, մյուս կողմից էլ իհարկե մայթերի ենթակառուցվածքները շատ հաճախ ոչ մի կերպ չեն նպաստում, ոչ միայն հաշմանդամություն ունեցող անձանց, մանկասայլակով մայրերի համար էլ դրանք խիստ անհարմարավետ են, եթե կառուցվել են թե քարտակներ, օրինակ 10-12 տարի առաջ, դրանք վաղուց արդեն հնամաշ են, անկյունը հաշվի առնված չէ, դուք էստեղ էլ շատ լուրջ անելիք պիտի ունենաք։ Ես կարծում եմ մենք բոլոր տեղերը լուրջ անելիքներ ունենք, բավականին վատ ժառանգություն ունենք, կարելի ասել, ընդհանուր առմամբ, և բոլոր ոլորտներում կան բաց թողումներ, թերություններ։ Ես նաև կցանկանայի նշել, որ այս պայդրությամբ մենք զբաղվում ենք նաև այն գործիքների ստեղծմամբ, որոնց միջոցով հնարավորություն կլինի իրականացնել այդ բարեփոխումները։ Մենք այս պայդրությամբ չունենք քաղաքապետանում գործիքները, որոնցով կարող ենք այդ բարեփոխումները իրականացնել։ Այս IT կարևոր ունեք ինստիտուցիոնալ հիշողություն գրող քաղաքապետի գլխավոր խորհրդական կամուարեյան, որը հրաշալի տիրապետում է քաղաքին։ Այո, այո, հրաշալի տիրապետում է, կարծում եմ, այո, այդ ինստիտուցիոնալ հիշողությունը կօգնի մեզ։ Սակագնի մասին, քանի որ խոսեցինք, ինչ է պետք եւ ինչ է հնարավոր անել, որ սակագինը չբարձրանա։ Ինչ է պետք է ունենանք ճիշտ երթուղային ցանց, նախև առաջ, նախև երկրորդ պետք է ընտրենք այն տրանսպորտային միջոցները, որը համապատասխան են այդ ցանցին։ Ըստ կիլոմետրի պետք է հաշվարկվի, այդպես է նախատեսված։ Ոչ, նախատեսված է, որ մենք կունենանք ժամային տոմսեր, հա, եւ ըստ ժամի վճարում կիրականացվի, իսկ ինչպես նաեւ կունենանք մեկ ուղության համար նախատեսված այդ պահպանումը 100 դրամը։ Հիմա, քանի որ նորից ուզում եմ հետ գալ այն կետին, ըստ որի միջև կեսգիշեր հանրային տրանսպորտ պետք է լինի, հիմա էլ, քանի որ շուտ է մտնում, շատ ավելի խնդրահարույց է, պարոն Սարգսյան, Երևանի արվարձաններում, ծայրամասերում ապրող մարդիկ ժամը 10-ից, երբեմն անգամ ժամը 9-ից չեն կարողանում տրանսպորտ գտնել։ Ինչ անել, դուք ինչ եք անում, գծատերերի հետ խոսում եք, պայմանավորվում եք, պարտավորեցնում եք իրենց։ Հանձնարարական, այս պայդրությամբ հանձնարարական կա, որպեսի տրանսպորտային համակարգի
արկա ավտոմեքենաների մոնիտորինգ իրականացվի, թե ինչ քանակությամբ ավտոմեքենաներ են երթուղիներ դուրս գալի, որի արդյունքում մոտակա ժամանակը կարծում եմ, որ բարեփոխումը կտեսնեն քաղաքացիները, որ տրանսպորտային համակարգում մեկ քայլ առաջ են գնացել և բարեփոխում կլինի։ Կանգառներում ես այսօր գալիս էի աշխատանքի և նայում եմ, որ կանգառներում կան բավական քաղաքացիներ, ովքեր սպասում են տրանսպորտային միջոցներին, այս տրանսպորտային միջոցները չկար, ենք գիտակցում ենք, որ տրանսպորտային համակարգը նաև այս պայմաններությամբ լավ վիճակում չէ։ Դահավերջ խնդիր է Երևանի այն իշխանությունը, որը կհաջողի նոր տրանսպորտային ցանց դնել, նրա անունը կգրվի ոսկի տառերով, տեսնենք թե երբ կհաջողվի ի վերջո։ Նոր Նորքում ապօրինի շինության կանդումը լուրջ գրքեր բորբոքեց։ Նախ ուզում եմ հասկանալ, դա քաղաքապետանի գործելա ոչ նա լինելու, դուք գիտեք, որ նաև բացասական շատ գնահատականներ հնչեցին, որ ամեն դեպքում տնտեսվարողին պետք էր նախապես ծանոցել այդ մասին, էլ չասած, որ գնահատականներ կային, որ պետք չէր այդպես հիմնահատակ ավրել, այնտեղ օրինակ այդ եվրոպատուհանները կարող էին պահպանվել և օգտագործվել այլ նպատակներով, վերանորոգման ենթակադպրոցներին տրվել, և դուք հաշվարել եք, թե քանի ապօրինի շինություն կա Երևանում և ինչ է պետք անել այդ շինությունների հետ։ Հարցը բաժանենք երկու մասի, ուրեմն կոնկրետ Նոր Նորքում տեղի ունեցած տնտեսվարողի հետ մենք բավականին երկար ժամանակ համագործակցել ենք և խնդրել ենք նրան, հորդորել ենք, որպեսզի նա կառուցապատումը չիրականացնի, նա կառուցապատումը իրականացրել է մի մաս իր սեփական հողի վրա, բայց յուրաքանչյուր անգամ, երբ որ հորդորում էինք, որ շինարարությունը կանգնեցնի, այդ պայդրությամբ կանգնեցնում էր և հաջորդ օրը գիշերը աշխատողները սկսում էին նորից աշխատել։ Այսինքն սեփական հողի վրա կառույց սարքելու թույլտվություն չի ունեցել։ Ընդհանրապես չի ունեցել։ Հողը իր սեփականն է եղել, չի ունեցել և նա ընդհանցակարգի համաձայն կարող էր դիմել քաղաքապետարան, ներկայացնել համապատասխան նախագծը և ըստ նախագծի իրականացնել շինարարությունը։ Ինչ է պետք այդ նախագծի հաստատման համար, պարոն Սարգսյան։ Տասնամյակներ շարունակ պետք է եղել կլորի գումար, որը երբեմն հասնում էր մի քանի տասնյակ հազար դոլարների, դուք հրաշալի գիտեք, կան հազարավոր չսեփականաշնորված տներ Երևանի տարբեր թաղամասերում, կենտրոնից սկսած, Կոնդից սկսած, վերջացրած Չարբախով, վերջացրած այլ թաղամասերով։ Այդ մարդիկ եթե նախկինում ստիպված պիտի կաշարկտային կամ իրենցից կաշարկեին ուզում, հիմա ինչ իրենք պիտի անեն, որ իրենց փաստորեն ինքնակամ ապօրինի շինությունները, որ գալիս են ասենք 2-3 սերունդ վերևից, իրենք օրինականացնեն։ Այս պահի դրությամբ իմ պատկերացումներով և վստահությամբ, որ կաշարք Երևանի քաղաքապետարան ոչ մի աշխատակից չի վերցնում, իսկ եթե վերցնում է, կարծում եմ մենք բաց ենք բոլորի համար և հնարավորություն ունեն անմիջական կապնվել իմ հետ կամ մնացած տեղականների հետ, պարզաբանելու խնդիր է, եթե խնդիր կա, պարզապես անհրաժեշտ է ընդհանցակարգի համաձայն ներկայացնել համապատասխան փաստաթղթերը, որի արդյունքում կքննարկվի և հաճախորդի և քաղաքացուն կտրամադրվի համապատասխան պատասխան իր նախագծի վերաբերյալ։ Հիմա դուք ունեք այդպիսի դիմումների մեծ հոսք, ենթադրվում է, որ քաղաքային նոր իշխանության հաստատումից հետո պետք է այն գործերը, որ տարիներ շարունակ լրացվել են, հիմա թարմանան։ Այո, հոկտեմբեր ամսվա ընթացքում մենք ունեցել ենք 10,380 զանգ թեժ գծով, որը աննախադեպ է, 3 անգամ ավել է, քան մինչ այդ նույն ժամանակահատվածում եղած զանգերը, ինչպես նաև ունենք բավական մեծ դիմումներ, որը ժամանակին մարդիկ հուսալքված են եղել, որ այդ հարցերին լուծում չի տրվել և այժմ ցանկանում են որպեսի լուծում տալ։ Հոսքը բավականին շատ է և մենք փորձում ենք ամեն մի հարցով տալ բովանդակային պատասխան։ Դուք ունեք կադաստր Երևանի ապօրինի շենք շինությունների։ Մենք ունենք, այո, մենք ունենք կադաստր Երևանի ապօրինի շինությունների, այսօր ես հանդիպում ունեցա մեր գործընկերներից մեկի հետ, որը մեզ ծրագրային ապահովում է տրամադրել, որպեսզի կարողանանք վերահսկել և գործող շինարարությունը և ապօրինի շինարարությունը, որը հնարավորություն է տալու բացառել կոռուպցիոն բոլոր սխեմաները։ Երբ ասում ենք ապօրինի շինությունների ապամոնտաժում, դա վերաբերում է
հունիսից կամ հոկտեմբերից այս կողմ ստացած թույլտվություններին, թե տարիներ առաջ ստացած թույլտվություններին էլ, որոնք կոռուպցիոն սխեմաներով են ձեռք բերվել, եւ դուք պարզել եք, որ դա կոռուպցիոն է եղել։ Մենք այս պայդրությամբ այդպիսի հետաքննություն չունենք արված, թե որ ապօրինիշինություններն են կոռուպցիոն սխեմաներով ստացել, յուրաքանչյուր դեպքին մոտիկանալու ենք անհատական եւ իրականացնելու ենք օրենքի շրջանակներում գնահատում եւ սեփականաշնորհ շնորում։ ԱԱՑ տնօրենը, երբ ասում է սպասեք ցնցող բացահայտումների, հիմա դուք կարող եք ասել մի ցնցող եւ աչքի համար տհաճ կառույցի ապամոնտաժում, որ սպասվում է քաղաքի որևէ մասում։ Այս պայդրությամբ այդպիսի քննարկում չունենք, այդպիսի քննարկում չունենք, մենք նախապատրաստում ենք ձմռանը։ Շատերը գրում էին այդ կառույցի ապամոնտաժումից հետո, տեսնես քաղաքապետարանի ձեռքերը երբ ի վերջո կհասնեն օպերայի շրջակայք, որովհետև այդ սրճարանների մեծագույն մասի հիմնումը այդտեղ թերևս եղել է ոչ մաքուր, մի կողմից եւ մյուս կողմից էլ խիստ տհաճ տպավորություն է թողնում։ Էլ չասած Օղակաձև այգին, էլ չասած մյուս այգիները։ Կարծում եմ մենք այդ մեսիջը հասարակությանը հասցեավորել ենք եւ պարոն Մեսյանը խնդրեց, որ բոլոր սրճանատերերը, ովքեր ունեն ապօրինի զարդաս տարածքներ եւ իրականացնում են իրենց տնտեսական գործունեությունը, հաշվի առնելով, որ նաեւ դիմացը ձմեռ է, հա, եւ հավաքելու են, խնդրեց, հորդորեց, որպեսի նոր տարում, հա, նոր 2019 թվականում ամեն ինչ իրականացվի իրենց պայմանագրերի համաձայն։ Մեսյանի խնդրանքը բավարար չէ, պարոն Սարգսյան, դա շատ կարեւոր հանգամանք է, բայց սրճանատերերը որպես կանոն, կարծում եմ մենք երբ որ նոր նորքում ունեինք այդ դեպքը, մենք մի քանի անգամ ենք խնդրել ապօրինի իշխանությունը չիրականացնելու եւ դիմել համապատասխան ընդհացակարգերով։ Եթե մի քանի անգամ ենք խնդրել, որի արդյունքում իրականացրել ենք մի գործողություն, որը նույնպես մեր համար այդքան էլ հաճելի չէր, այո, այդքան էլ հաճելի չէր։ Կարծում եմ Երևանցին կհասկանա, որ Երևանում կա Երևանի իշխանությունը, պետական իշխանությունը, որ պետք է օրենքի շրջանակներում ամեն ինչը գործի։ Բայց դուք վստահ եք, որ այդպիսի դեպքեր եւս առաջիկայում կլինեն, որովհետեւ շատ ձեռնարկատերեր, շատ գործարարներ սովոր են, որ երբ իրենք մի տարածք ունեն, ապա դրա դիմացի մայթնել է իրենց, կարող է անգամ դրա դիմացի առաջին երթևեկի լիգիցը մշտապես իրենցը լինել իրենց մեքենայի կայանման համար։ Չեմ բացառում, բայց նորից ուզում եմ մատնանշեմ, որ խնդրում եմ բոլորին, հորդորում եմ բոլորին, որպեսի ամեն ինչ գործեն օրենքի շրջանակում, քանի որ մենք նույնպես գործելու ենք օրենքի շրջանակներում։ Մայթերը հետիոտներին վերադարձնելը շատ հաճախ շատ տեղերում եւս հրաշալի կլիներ։ Հիշում եք տարիներ առաջ նախկին քաղաքային իշխանությունը մեկ հաջողության պատմություն արձանագրեց Աբովյան փողոցում, երբ մի քանի սրճարան ընդամենը հանեցին, Աբովյան փողոցի մայթը մի քիչ լայնացվեց, բայց դուք շատ լավ գիտեք, որ քաղաքի կենտրոնում, փոքր կենտրոնում շատ մայթեր զավթված են ուղակի եւ 1-2 անցորդի տեղ է մնում հետիոտների, որ այսպես կողքանց կարողանան անցնել։ Դուք այստեղ կարող եք ինչ-որ բան անել։ Շինարարության մեջ, նույն ճարտարապետության մեջ, կարծում եմ անհատական մոտեցում է պետք տալ, քանի որ մենք նորից եմ ասում, որ ժառանգել են բավականին մեծ ու բարդ խնդիրներ, կոնցեպտուալ լուծումներ ամբողջ Երևանի մասով չեն կարող ունենալ, եւ յուրաքանչյուր շինության տեղի, դիրքի մասով պետք է ունենան առանձին լուծումներ, իհարկե միաժամանակ տալով այն տեղեկատվությունը, թե ինչպիսին ենք ուզում տեսնել քաղաքը, ինչպիսին պետք է լինի զարգացումները, իսկ առկա խնդիրները պետք է լուծենք կետային, ցավոք սրտի։ Երբ ասում եք ձմռանը նախապատրաստվում եք, խոսքը ձնամաքրող միջոցների կարգի բերման մասին է։ Եվ ձնամաքրող միջոցների մասին է խոսքը, եւ մենք ունենք շենքեր, որտեղ ջրի մատակարարումը ձմռան ամիսներին սարճում է, եւ ունենք խողովակները պայթում են, այո, այդ կոնսերվացիայի հետ կապված հարցերն են լուծվում։ Դուք գիտեք, որ տարիներ շարունակ նախկին քաղաքային իշխանության մասին, ընդ որում մի քանի քաղաքային իշխանությունների մասին կատակ կար, որ ձմռանը անսպասելի ձյուն եկավ եւ քաղաքապետանը խիստ զարմացած է։ Երևանցիները միշտ դժգոհ են եղել փողոցների ձնամաքրման տեմպերից, միշտ չի եղել մի ձմեռ, անգամ սակավ ձնով ձմեռ, երբ չդժգոհ ենք երևանցիներս։ Դուք երաշխավորում եք, խոստանում եք, որ այս ձմեռ ձյունը շատ ավելի արդյունավետ է մաքրվելու, շատ ավելի
մաքուր ձնից մաքուր փողոցներ եք տեսնելու։ Մենք բոլոր ջանքերը գործադրում ենք, որպեսզի ունենանք գոհացուցիչ, երևանցիներին գոհացուցիչ ձմեր։ Հավատացեք, դա մեր օրակարգում է ամենօրյա ռեժիմով հանդիպումներ, տարբեր պայմանավորվածություններ շինարական կազմակերպությունների հետ, որպեսզի հնարավորություն լինի առատաբեր ձյան դեպքում հնարավորություն ունենանք նաև ընդգրկել նրանց տեխնիկական միջոցները։ Այո, սանիտեկն է մաքրելու։ Երկրորդ օպերատորի մասին մոռանանք։ Այս պահի դրությամբ դեռ օպերատորի քննարկում չենք իրականացնում, որոշ բանակցությունների արդյունքում դեռ սանիտեկը վերջի շաբաթների ընթացքում մի փոքր աղբահանությունը բարելավվել է, բայց դա այն չէ, ինչ մենք ցանկանում ենք ունենալ Երևանում։ Աղով եւ ավազով են փողոցները շարունակելու։ Այո, այս պայդրությամբ աղով եւ ավազով են շարունակվելու։ Կադրային քաղաքականության հետ կապված ամբողջ երկրում կան դժգոհություններ եւ կան նաեւ քաղաքում այդ դժգոհությունները, ուզում եմ ձեր մի խոսք հիշեցնել։ Կադրային փոփոխություններն անընդհատ բնույթ են կրելու, 82% քվենք ստացել, ոչ քաղաքապետը, ոչ մնացած պաշտոնյաները ոչ մի պարտք չունեն վարչական շրջանների ղեկավարներին եւ վարչությունների պետերին։ Խնդիր ունենք կադրերի մոտիվացիայի մեջ, այդ ուղությամբ աշխատում ենք։ Զգուշավորենք, չենք ցանկանում, որ մեզնից հեռանան նրանք, ովքեր լավ են աշխատում։ Հրաչի Սարգսյան։ Ես ամեն դեպքում զարմանում եմ, որ նախորդ իշխանությունների օրոք տևական դժգոհությունների տեղիք տված մարդիկ շարունակում են մնալ քաղաքապետարանում, օրինակ տրանսպորտի վարչությամբ այդ Հենրիկ Նավասարդյանը։ Այո, դուք իրավացի եք, ինչպես ասացիք, որ ինստիտուցիոնալ հիշողություն կա եւ Կամո Արայանն այս պահին քաղաքապետարանում, նաեւ Հենրիկ Նավասարդյանն է, որը տրանսպորտի վարչության պետն է, եւ այս պահի դրությամբ մենք փորձում ենք համատեղ լուծումներ գտնել, օրինակ տրանսպորտային համակարգում որևէ բարեփոխումներ իրականացնելու, որևէ չէ, բարեփոխումներ իրականացնելու համար։ Ինչ վերաբերվում է կադրերին, մոտեցում կա, որ նաև կադրերը շատ լավ կադրեր, Հենրիկ Նավասարդյանի մասին չէ խոսքը, բայց կարող են կադրեր լինել, ովքեր կադրերի աշխատունակությունը կախված լինի իրենց ղեկավարներից, թե ինչպես կաշխատեն այդ կադրերը։ Դուք վստահ եք, որ սա այդ դեպքն է, կամ այլ ոչ այնքան լավ համարում ունեցող պաշտոնյաները եւս այդպիսիք են, որ քաղաքային նոր իշխանության պայմաններում նրանք շատ ավելի արդյունավետ կաշխատեն։ Չէ, չեմ հավարում, որ դա այդ դեպքն է։ Պարզապես այս պայդրությամբ մենք որոշում ենք կայացրել, որ աշխատում ենք, աշխատելու ենք գործող աշխատակիցների հետ, ովքեր գտնվում են Երևանի քաղաքապետարանում, եւ ինչպես նշեցի, մոտ 2000 աշխատակից, 1998 հաստիկացուցակով աշխատատեղ ունենք, որտեղ տարեկան միջինում համալրված աշխատում են 1778-ը։ Ես ենթադրում եմ, որ դուք պիտի օպտիմալացնեք ձեր հաստիկացուցակը։ Այո, օպտիմալացման խնդիր ունենք Երևանի քաղաքապետարանում եւ գործառույթների ճիշտ տարանջատման խնդիր ունենք, նաեւ կան որոշ ստորաբաժանումներ, որոնք կարող են գտնվել մեկ վարչության ներքո։ Էլ չասած վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերը, եթե դա այլ գումարում ենք, երբ ասում եք 1998 վարչական շրջանները դրա մեջ են։ Այո, վարչական շրջանները։ Միևնույնն է, ուղղացված է պարոն Սարգսյան այդտեղ։ Ինչպես նշեցի, այո, ինչպես նշեցի, մեզ պետք են գործիքներ, որպեսզի կարողանանք մենք իրականացնենք մեր կառավարչական ֆունկցիաները։ Ես ուզում եմ հիշեցնել նաև նախընտրական շրջանում ձեր ուժի Ինքայլե Դաշինքի մի խոսք, երբ ասում եք ընտրվելուց հետո անկախ ուժերի արդյունքներից, նրանցից բոլորից այդ ուժերի պոտենցիալը դուք կօգտագործեք։ Այսօր կարծես չկա դա։ Օրինակ Անահիտ Թարխանյանը, որը լավ քաղաքաշինարար է, ես ենթադրում եմ, չպետք է մերժեր ձեզ իր փորձը, իր գիտելիքը առաջարկելուն, եւ մյուս ուժերին եւս։ Այդ առաջարկը արվել է թե ոչ, եւ եթե արվել է, ինչու չկան այդ մարդիկ ձեզ հետ մեկ թիմում։ Այս պայդրությամբ դե առաջարկ չի արվել, ինչպես նշեցիք, մենք մեկ ամսից եւ մի փոքր է ավել է գտնում ենք քաղաքապետարանում եւ փորձում ենք եւ այն դիմումների քանակը բավականին բազմաթիվ է, զուգահեռ փորձում ենք իրականացնել եւ կադրային բարեփոխումներ, եւ փորձում ենք պատասխանել քաղաքացիների դիմումներին, քաղաքապետանը կուզենայի ներկայացնել որպես մի մեքենայի աշխատող, որ մենք անդադ փորձում ենք ինչ-որ մի բարելավում անենք, եւ չենք կարող այդ մեքենան մենք կանգնացնել,
որ մեզ ավելի հեշտ կլներ, եթե չունենայինք ոչ մի բան եւ զրոյից կառուցենք ինչ-որ մի բան։ Այս պայդրությամբ Երևան քաղաքը դա դինամիկ զարգացող է։ Մենք չենք կարող դադարեցնել եւ փորձել գտնել այն լուծումները, որոնք կլինեին ավելի լավը։ Մենք դա պետք է անենք զուգահեռ եւ ընթացիկ խնդիրներին լուծումներ տանք եւ համատեղ իրականացնենք զարգացումը։ Մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ հրավերին ընդունելու համար։ Արչեվում Ձմեռը ձեզ լուրջ փորձություն է սպասվում, Երևանի բոլոր քաղաքային իշխանությունները ունեցել են այդ խնդիրը, հուսանք, որ պիտի հաղթահարեք դա եւ հետեւելու ենք ուշադիր ձեր գործունեությանը, շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել է Երևանի ավականո անդամ, Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանին։ Հաջողություն։